Ալիև, քեզ 24 ժամ եմ տալիս։ Եթե չանեսա, ապա վերջդ կգա։ Թելման Իսմայլովի սկանդալային հայտարարությունը մեծ իրարանցում է առաջացրել Ադրբեջանում։ United Armenia.com գրում է. Ալիև, ես քեզ 24 ժամ եմ տալիս։ Քո վերջը եկավ։ Բաքվում բնակվող, սակայն ազգությամբ հրեա Թելման Իսմայլովի սկանդալային հայտարարությունը շատ մեծ իրարանցում է առաջացրել Բաքվում, մասնավորապես Ադրբեջանի իշխանությունների մոտ։ Առիթից օգտվելով, նախ կուզենայի իմ խոսքը հղել Ադրբեջանի ժամանակավոր նախագահին Իլհամ Ալիևին ու ասել, որ թողնա լավ իմանա, որ ես ամեն բան ջրի երես եմ հանելու։ Ես տեղյակ եմ, որ Իլհամին կաշառել են ադրբեջանցի մի քանի մեծահարուստներ, եւ այդ մարդկանց նրանց համոզել, որ Իլհամը իր ամբողջ կապերը աշխատեցնի իմ դեմ։ Այդ Իլհամը հավանաբար մոռացել է, թե ժամանակին ինչքան է օգնում նրան։ Մոռացել է նաեւ, թե ինչ հսկայական ծավալների բարեգործություն է մարել հենց իր պետության Ադրբեջանի համար, որը նա ներկայացնում է իր իսկ անունով։ Ես տեղյակ եմ, որ Իլհամ Ալիևը ցանկացել է լիկվիդացնել ինձ բարի բունի մաստով։ Ժամանակին նա շամպես վախենում էր ինձանից։